կրկին այս առիթով ուզում եմ արձանագրել, որ աղքատությունը հնարավոր է հաղթահարել միայն աշխատանքով, իսկ պատշաճ աշխատանք կարելի է ունենալ միայն կրթության միջոցով։ Եվ մենք պետք է այս ուղերձը չհոգնենք, բոլոր հնարավոր առիթներով տանք, որպեսզի մեր երեխաների վերաբերմունքը նույնպես վերափոխվի կրթության նկատմամբ, որպեսզի երեխաները Գյումրիում, Երևանում, մյուս քաղաքներում, մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի երեխաների ուշադրությունը գրավեն ոչ թե կներեք հազար ներողություն այդ բառի համար քուչեքում պպզածները, այլ երեխաների ուշադրությունը գրավեն իրենց աշխատանքով, կրթությամբ Հայաստանի Հանրապետությունում և աշխարհում հաջողության հասած մեր հայրենակիցները, և նրանք պետքա լինեն, ինչպես ասվում են, ռոլ մոդելը, որով պետքա մեր երեխաները առաջնորդվեն։ Եվ սա, այո, նաև աղքատության հաղթահարման ռազմավարական և խնդիրը և ռազմավարության կարևոր բաղադրիչներից մեկը։